Արփորը Որդուն Սուրբ Հոգուն Ամեն Ես հիվանդ էի երկար ժամանակ դրա համար չէի կարողանում գայի եւ փաստորեն ես նոր տարուց հետո առաջին անգամա որ այստեղ պետք է քարոզեմ եւ կուզենայի քարոզս նվիրեի Աստծուն Չնայած ցանկացած քարոզ պետք է նվիրված լինի Աստծուն, բայց այսօր ուզում ենք միասին քննենք մի հետաքրքիր հարց, որ ես վերջերս իմ մտքի մեջ ա եւ կուզենայի, որ Աստված այնպիսի խոսքեր տար, որ կարողանա իմ մտքինս ճիշտ արտահայտել. Կարդանք երկրորդ օրինաց գրքից, 6-րդ գլխից. Երկու համար Արքորը Որդուն Սուրբ Հոգուն Ամեն 4-րդ եւ 5-րդ Լսիր ով Իսրայել մեր Տեր Աստվածը մեկ Տեր է Սիրիր քո Տեր Աստծուն ամբողջ սրտովդ ամբողջ հոգովդ եւ ամբողջ զորությամբդ Այս պատվիրանը առաջի եւ ամենամեծ պատվիրանն է Հիսուսն էլ ասեց, չէ՞, երբ որ հարցրեցին որն է ամենամեծ պատվիրանը, ասեց Սիրիր քո Տեր Աստծուն ամբողջ սրտով, ամբողջ հոգովդ եւ ամբողջ զորությամբ եւ երկրորդը սրապես Սիրիր քո մերձավորին, քո անձիպես։ Այս երկու պատվիրաններից է կախված ամբողջ օրենքը եւ մարգարեությունը, ասում էր մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Նայեք, մենք շատ ենք լսել եւ գիտենք հաստատ, որ մարդը որպես մեկ ամբողջություն է հանդես գալիս, բայց մարդը մի քանի բաներից է կազմված, այսպես ասած։ Մենք ունենք մարմին, մենք ունենք միտք, մենք ունենք հոգի, եւ տեսնում ենք, որ այստեղ Տեր Աստվածը այդպես էլ ասում, ամբողջ սրտովդ, ամբողջ հոգովդ, ամբողջ զորությամբդ պետք է սիրես քո Տեր Աստծուն, այսինքն ամբողջ էությամբդ։ Ինչ է սերը? Սերը դա այն սերը չի, որ մենք ցավոք սրտի այսօր հասկանում ենք, մեր հասկացած սերը հիմնականում կարելի է մեկ բառով ասել եսասիրություն կամ էգոիզմ, ոնց որ ասում են, երբ որ նպատակը մենք ինքներս ենք, մնացած ամեն ինչը գործի կամ միջոց է մեր նպատակին հասնելու։ Մենք այսպես ենք հիմնականում հասկանում սերը, մենք ինքներս ենք միայն մեզ սիրում, բայց սերը մենք գիտենք, որ զողողություն է։ Տեր Աստված իր սերը ցույց տվեց մեզ, երբ որ իր Որդուն զոհեց։ Եվ ամեն մարդ, որ մեկին սիրում է, ինչ-որ զողություն անում, թե իր ժամանակից, թե իր ունեցվածքից, թե մի խոսքով։ Այս սա է սերը։ Սերը գործնական մի բան է, ոչ թե այսպես ուրեմն այն, ինչ որ մենք պատկերացնում ենք։ Սակայն սիրո մեջ մի հետաքրքիր բան կա, որը թե սերը գործ է, սերը այսպես միտք է եւ այլն, բայց սերը նաեւ զգացմունք է։ Այս զգացմունքի հետ կապված ես անընդհատ մտածում եմ ես պատվիրանի հետ կապված, ոնց կարա մեկը մեկին պատվիրի, թե կուզ Աստվածը մարդուն, որ սիրես։ Մեկին կարաս ասես ես բանը վերցրու դիրնդեղ, չէ՞, կամ մարդը կարանի կարաչանի, բայց զգացմունքի վրա ոնց կարաս իշխանություն ունենա։ Զգացմունքը նես մի բանա, որ ոնց որ ասած անկախ քեզնից է լինում կամ քեզնից կախված չի լինում։ Շատ էի մտածում ես հարցի շուրջ եւ ես սիրո այն ասպեկտները գործնական, այսպես մտային բան ինձ հասկանալի էր, բայց ես զգացմունքային մասը, որտեղ մենք զգացմունքներից էլ ենք կազմված, չէ՞, մենք զգացմունքներ ունենք եւ այս զգացմունքներից մեկը հենց սերն է, որ եւ Աստված ասում է, որ ամբողջ ամեն ինչով է սիրիր, նաեւ զգացմունքներով է պաստորեն սիրիր քո Տեր Աստծուն։ Վերջը որ շատ մտածեցի, պատասխանը չգտա, մի օր սա մի քանի տարվա բան եմ ասում ձեզ, մի քանի տարի առաջ էր, մոտեցա ասի ամլետեղ, բայց Աստված ոնց է ասում, առաջի պատվիրանն է, սիրիր քո Տեր Աստծուն, մարդը ոնց կարա սիրի, որպես զգացմունք, այսինքն։ Մարդը կարա հնազանդվի, կարա ասենք լսի Աստծուն բան, բայց սերը զգացմունքը խորը, շատ խորը բան է, որ այսպես որպես զգացմունք չես կարա ինքդ քեզ հրամայես։ Ամենաթիվ բանը մի հետաքրքիր բան ասեց, որ ահագին բացատրեց ինձ, հիմա ես ձեզ կասեմ, հետո երկրորդ բանն էլ կասեմ, որ արդեն ինքս եմ, որ այսպես հայտնաբերել։ Համլետ եղբայրն ասեց, որ
Մարդու մեջ Աստված որ մարդուն ստեղծեց այդ զգացմունքները քո ասած բան դրելա, սիրո զգացմունքներ ա դրել։ Եվ Աստված կարծես մարդուն ասում ա որ ճիշտ ձևով սիրիր։ Մարդիկ կուրքեր ունեին, բաներ ունեին, սիրում էին այդ կուրքերին, մենք էլ հիմա ունենք տարբեր կուրքեր, որ սիրում ենք։ Աստված ասում ա այդ կուրքերը թող ոնց որ, հա, ու սիրիր ճշմարիտ Աստծուն։ Տեսեք հենց սրանից առաջ, այս պատվիրանից առաջ ինչ ասում։ Լսիր ով Իսրայել, մեր Տեր Աստվածը մեկ Տեր է։ Այսինքն մեկ Աստված կա։ Եվ դրան պետք է սիրես։ Մենք սիրում ենք տարբեր ուրեմն բաներ, որ Աստված չեն։ Այսինքն Աստված ուզում է, որ մեր սերն էլ, մեր զգացմունքներն էլ ճիշտ ուղով գնան։ Այսօր զգացմունքների մասին ենք խոսալու, ինչպես հասկացաք, չէ՞։ Եվ երկրորդ բանը, որ ուզում եմ խոսենք սա հետ կապված, սա է, որ մենք կարող ենք այդ զգացմունքը մեր մեջ զարգացնել, նույնիսկ սերը կարող ենք զարգացնել։ Ո՞նց կարող ենք զարգացնել, եթե հասկանանք, թե ինչ արել Տեր Աստվածը մեր համար։ Մենք շատերս կմտածենք, լավ էլ հասկանում ենք ինչ արել, բայց այդպես չի։ Նայեք, ասում ենք Աստված մեզ փրկել ա, չէ՞, կամ ասում են ինչ անենք, որ փրկվենք։ Մարդիկ ասում են, ապաշխարեցեք և կփրկվեք, ճիշտ են ասում, թե չէ։ Շատ ճիշտ է, դի ապաշխարենք, դարձի գանք, որ փրկվենք, բայց սա կիսատ ա։ Այս կիսատը լինելով մեր զգացմունքները վերածվում են մեխանիկական մի բաների։ Մենք կարծես Աստծուն մի կողմ ենք դնում և սկսում ենք մեր հույսը դնել մեր ինչ-որ բաներ անելու վրա, թեկուզ ապաշխարելու, թեկուզ օրը քանի անգամ աղոթելու, եկեղեցի հաճախելու։ Այսինքն Աստծուն ոնց որ մի կողմ ենք դնում, անկախ մեզանից մեր մեջ առաջանում այս բանը, և հույսը դնում ենք ինքներս մեր վրա կամ մեր արածների վրա։ Եվ այստեղ մենք սկսում ենք, և Աստված կարծես արդեն մեզի պետք էլ չի, կամ այսպես ասած Աստված պարտավոր ա, քանի որ ասել ա, քանի որ ինքը ասում ա ապաշխարի, ես քեզ կփրկեմ, իրավորություն զոհել ա, և այսպես մի տեսակ սարում ա մեր զգացմունքը Աստծո հանդեպ։ Մենք սկսում ենք մտածել, քանի անգամ աղոտ կանեմ, քանի անգամ ապաշխարեմ, այս բանը ոնց անեմ, գիրքը կարդամ, չէ, ես ուզում եմ, որ այսօր ճիշտ հասկանանք, ես չեմ ասում այս բաները սխալ են, ես ինքս քարոզել եմ ու պետք է քարոզեմ, որ շատ աղոթենք, շատ ապաշխարենք, շատ գիրք կարդանք, բայց ես ուզում եմ ասեմ, որ այսօր մենք մեր հույսը չդնենք այս բաների վրա, մենք մեր հույսը դնենք Աստծո վրա։ Նայեք, Աստված ազատ ա, թե չէ։ Քանի կոպեկ արժի իմ ապաշխարությունը, եթե Աստված չի ներելու ինձի։ Ինչքան ուզում ես ապաշխարի, Աստված չի ներում, չէ՞։ Հա, ապաշխարի։ Հասկանում եք ինչ եմ ուզում ասեմ։ Իսկ ինչի Աստված ներում ինձի։ Զաստավիտ եմ անում, ճարչ ունի, ինչում նա հարցը։ Ողորմած ա, սիրում ա, այսքան բան ուզում հասկանանք, Աստված ով ա մեզ համար, որ սիրենք, այ մեր միտքը որ փոխվի, որ մենք հասկանանք Աստված։ Մենք մտածում ենք, մենք ապաշխարեցինք Աստված ներեց, բայց մենք մտածենք Աստված գոնե չների, ինչքան ուզում ես ապաշխարի, 500 տարի ապաշխարի, չի ներում ու վերջ, ով ա իրան, մեկը կա, մի զորություն կա տիեզերքի մեջ, որ կանգնի Աստծուն ասի, դուխի չներեցի, կանխի ներեցիր։ Այսպեսի բան չկա, մենք պետք հասկանանք, որ Աստված ներում ա, որտև ուզում ա ների, ուզում ա ինքը ների, որտև սիրում ա մեզ, որտև խղճում ա մեզ, որտև ողորմություն անում մեր հանդեպ։ Ոչ թե ես շատ ապաշխարեցի, ինքը ներեց, կամ եթե չէ ես բանը արեցի, սկզբից սենց արեցի, հետո նենց արեցի, այդպես չի, ինչ որ Աստված անում ա, ուղակի սիրում ա, և ես բանը մենք շատ հաճախ ենք մոռանում, շատ հաճախ։ Կարծես թե ինչ-որ մտքի մի ծայրով էլ մտածում ենք, որ հա Աստված ողորմած ա, բայց չենք խորանում այս մտքերի մեջ։ Մենք հիմնականում մեր հույսը դնում ենք ինչ-որ օրենքները, այս օրենքը կպահենք, 4 հոգևոր օրենք կա, կամ ես իմ ինչ կա, այսպես բաներ կա, մեր առաքելային եկեղեցիները մտածում են, կմկրտվեմ, հաղորդություն կվերցնեմ, կգնամ եկեղեցի, կփրկվեմ, բողոքականներն էլ մտածում են, բանը Աստված մեկ ա փրկելա, ինչ ուզեմ կանեմ կփրկվեմ, մենակ թե մի հատ մեղակ ասեմ կփրկվեմ։ Մենք վերես մեր արածների վրա, մեր մտածածների վրա ենք մեր հույսը դնում, ոչ թե Աստծո ողորմածության, Աստծո սիրո, Աստծո ազատորեն մեզ ներելու այսպես բանի վրա։ Եվ մենք մեր մտքով ենք սկսում մեզ փրկել, միջդեռ Տեր Աստված ասում ա, որ ձեր մտքերը իմ մտքերի նման չեն, ինչ էլ որ մենք մտածենք, ինչպես երկինքը երկրից բարձր ա, այնպես էլ Տեր Աստծո մտքերը մեր մտքերից բարձր են։ Սա շատ կարևոր ա, որպեսզի մենք այս բանը հասկանանք։ Հիմա նայեք, էսի հիմքերի հիմքն ա, ինչ որ ձեզ ասում եմ, տեսեք Եդեմի պարտեզում ինչ ա կատարվում, պետք է կարդանք հայտնի հատվածը, բայց զգացմունքների ուրեմն բանով, տեսանկյունով։
Adami Eva'yı meksagortusyan masin. Ո՞ ո՞ց մտեցավ եւ հարցրեց կնոջը. Հիրավի Աստված ասաց, որ պարտեզի ոչ մի ծառից չուտեք։ Եվ կինն ասաց օծին, պարտեզի ծառերի պտղից կարող ենք ուտել, բայց այն ծառի պտղից, որ պարտեզի մեջ տեղում է, Աստված ասեց, մի կերեք դրանից եւ դրան մի դիպչեք, որ չմեռնեք։ Եվ օծ ասաց կնոջը, ամենևին էլ չեք մեռնի, որից հետո գիտեք։ Կինը կերավ, Ադամը կերավ եւ մեղ գործեցին եւ ընկան Աստծո ուրեմն ներկայությունից, դրախտից վրընդվեցին։ Հիմա որ նայում ես ինքը ուտելը մի եսիմիջ մի մեծ բան չի ինքը այդ գործողությունը, բայց ինչի Աստված այսպեսի դատաստան տեսավ եւ ինչի օծը կամ սատանան հարցնում միթե Աստված հիրավի Աստված ասաց պարտեզի ոչ մի ծառից չուտեք ինչի էս հարցը տալիս ուզում ես զգացմունք առաջացնի ինքը ուզում ասի որ բանը Եվան ասում է չէ բոլոր ծառից էլ կարանք ուտենք Ես մի ծառից մենակ չենք ուտենք, հա, փաստորեն այդ ծառը կարևոր է, հա, որ այդ ծառից պետք է չուտեք։ Այս սթի ծառից ասում եք երեք, այս կարևոր ծառից, որ իր նման պետք է լինեք ուտելուց, չի թույլ տվել։ Ու Եվան մտածում է, հա, ես էլ մտածում եմ Աստված ինձ սիրում է, ես էլ մտածում եմ Աստված իմ մասին հոգատամա, տես, բայց փաստորեն Աստուն, փաստորեն Աստված այդպես ինչի։ Այ թե ինչպեսին Աստված, հա ինձ ուրեմն զրկում է, զրկում է, որ ես դառնամ իր նման։ Ինձ ուրեմն այսինքն զգացմունքներ առաջացավ Եվ ասաց, հա, դե որ դու չես թողում, ես ինքս այդ հարցը կլուծեմ։ Ես ինքս կվերցնեմ այն, ինչ որ ինձ պետք է։ Եվ ես ինքսը հիմա մեր մեջ սաղի մեջ նստած եմ։ Մենք ասում ենք, թող քո կամքը լինի հայր մերի մեջ, բայց որ Աստված ասում է իմ կամքը էսի, էսի չի ասում ես, հա, բայց ես ինքս այս հարցը կլուծեմ։ Ես ես ինքսը մեր մեջ ունեմ պինդա նստած, որ մենք շատ հաճախ մեր էս ինքնակամությունը փոխաբան ենք անում ազատության հետ խառնում ենք Աստված մեզ ազատություն է տվել բայց մենք ինքնակամություն ենք դրսևորում մտածելով որ սա է ազատությունը Եվայի նման Ադամի նման եւ էսի մի հատ որոշում էր նույն որոշումներ որ սատանան կայացրեց ցես մի հատ միջ չէ սատանան ասում էր բան անեմ իմ աթորը բարձրացնեմ դնեմ Աստծո գայից վերև չէ հրեշտակները գան ինձ երկրպագեն եւ այլն ինքը ցես միջ չէ ցես անցավ գնաց Եսի ճշնամական որոշում էր Աստծո հանդեպ։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Դրա համար ինքը վտարվեց երկնքից։ Մենք էլ շատ մտքեր ունենում ենք, ախմախ, Աստված գիտի։ Բայց եսի որոշում էր եւ գործողություն էր։ Ինքը ապստամբություն կազմակերպեց Աստծո դեմ եւ այլն։ Նույնը արեցին Ադամն ու Եվան։ Սատանան նույն բանը իրանց սրտի մեջ դեց, կասկած Աստծո բարության հանդեպ, կասկած Աստծո սիրո հանդեպ, ինչ որ վատ զգացմունքներ առաջացան իրանց մեջ Աստծո հանդեպ։ Եվ այդ վատ զգացմունքների ձեռներով իրանք որոշում կայացրեցին թշնամական որոշում Աստծո հանդեպ։ Հա, դե որ դու չես տալի, ես ինքս կանեմ էսի։ Եվ այսպես ասած կարծես թե մենք հիմա այս ընկած վիճակը, որ Աստուն չլսելով, Աստծո խոսքին չվստահելով, իր սիրոն չվստահելով մենք ընկանք, ոնց որ ասած այս սարից գլորվեցինք ներքև, հա։ Հիմա նորից այս սարը բարձանալու համար պետք է ճիշտ սրա հակառակը անենք։ Ընկանք չվստահելով Աստծուն, կասկածելով Աստծո վրա, պետք է բարձրանանք կատարյալ վստահելով իր խոսքի վրա։ Կատարյալ վստահելով, եւ այս կատարյալի մեջ մտնում են նաեւ մեր զգացմունքները։ Ոչ թե վախի ձեռնելով միայն պիտի լսեմ Աստծուն, այլև սիրելով, հավատալով։ Եթե իմ ուղեղի մեջ ես այս բանը հասկանամ, որ Աստված բարի է, Աստված իմ բարիքն է ուզում, ոչ թե Աստված ինձ կախված է, ճար չունի, դա ես որ հասկանամ, որ ուղղակի Աստված խղճում է ինձ, ողորմություն է անում ինձ եւ փրկում է ինձ, այն ժամանակ Ես սիրով կմոտենամ Աստծուն եւ իմ վերաբերմունքը թե աղոթքի հետ կապված, թե սուրբ գիրք կարդալու հետ կապված շատ ու շատ կփոխվի։ Ոնց մենք աղոթենք զգացմունքների հետ կապված։ Ուրեմն, երբ որ դու աղոթում ես, չգիտեմ աղոթում ես թե չէ, բայց հույս ունեմ, որ աղոթում ես։ Երբ որ դու աղոթում ես, երբեք աղոթքից վերջ չկենաս, մինչև մի հատ լավ զգացմունք չառաջանա քո սրտի մեջ Աստծո հանդեպ։ Այդ կլինի երախտագիտության զգացմունք, այդ կլինի շնորհակալության զգացմունք, այսպես նվիրվածություն, չգիտեմ, ինչ լավ բաներ կա, ինչ որ առաքինություններ, դուք ձեր մտքի մեջ մտածեք արդեն։ Այսպեսի զգացմունք մինչև չառաջանա քո սրտի մեջ Աստծո հանդեպ, մի վերկաց աղոթքից, աղոթքը իզուրա, որտեղ մեր սիրտը պետք է փոխվի աղոթքի ժամանակ։ Նույնը ես կարող եմ ասել նաև սուրբ գիրք կարդալու հետ կապված։ Երբ որ սուրբ գիրքը կարդում ես եւ փակում ես, մի փակի մինչև մի դրական զգացմունք չառաջանա Աստծո հետ կապված։ Օրինակ հատվածներ կա կարդում ես, դի վախ առաջանա Աստծո նկատմամբ։
Սա դրական բարի զգացմունք է, որ դու տեղերքա կարդում ես, էլի երախտագիտության զգացմունք է, չէ՞, տեղերքա սկսում ես սիրել Աստծուն, քսոր գիրքը կարդալուց միշտ այսպեսի մի դրական բարի զգացմունք թող առաջանա քո սրտի մեջ, որպեսզի քո սիրտը փոխվի, որպեսզի երբ որ կանգնում ենք Աստծո առաջ, ծունկեն գալիս Աստծո առաջ, ուրախանանք, փառք տանք իրան, ասենք Տեր Աստված, իշքանեմ ես քեզ սիրում, իմ ամբողջ մտքով, ամբողջ սրտով, ամբողջ էությամբս, ամբողջ զորությամբս, իմ ամբողջ զգացմունքներով ես սիրում եմ Աստծուն, դրա համար ուզում եմ Աստծո ասածը կատարեմ. Խոսալը հեշտ է, բայց անելը մի քիչ դժվար, մանավանցից խոսալը շատ հեշտ է, բանենք, ռուսները ասում են ումնի չէ, թե հայերեն չգիտեն ոնց է, վերջը, բայց կատարելը բանա, բայց պետք է կատարենք, պետք է վարժեցնենք ինքներս մեզ, ուրիշ ճանապարհ չկա սիրելիներ, այս բանը միշտ մեր մեջ հիշելով և այս զգացմունքները մեր մեջ առաջացնելով, երբ որ տեսնում ենք, մենք սառում ենք Աստծո հանդեպ, զգացմունքները մի կողմ են գնում այս բարի զգացմունքները և մեր մեջ սկսում է տիրապետել չար զգացմունքները, նախանձը, բոլորիս մեջ էլ կա այս նախանձը, ատելությունը, չգիտեմ տարբեր մեղավոր զգացմունքներ, երբ որ տեսնում ենք այս սրանք են մեր մեջ ուրեմն տիրում, ինչպիսին մեր սիրտն է, մեր կյանքն էլ այդպեսին կլինի, որպեսի մեր կյանքը փոխվի և Աստծո պատվիրանի նման լինի, մեր սիրտը պետք է փոխենք մենք, պետք է փոխենք և Աստծո ուզած սիրտը մեր մեջ պետք է առաջացնենք, և հիշեք, ես ինքս բառը մոռացում ենք այսօրվանից և ասում ենք Աստված պետք է զբաներանի, իր Սուրբ Հոգու միջոցով, երբ որ կանգնում ես Աստծո առաջ, ասա Տեր Աստված, ես մեղավոր մարդ եմ, ես չեմ կարողանում, ես նույնիսկ որ քեզ սիրում եմ բաների համար, որ ինձ ինչ-որ բաներ ես տվել, և չեմ կարում քեզ սիրեմ եմ բանի համար, որ իմ ուզածները չես տվել ինձ, պետք է խոստովանենք, և խնդրենք, որ Աստված Սուրբ Հոգի միջոցով մեր սիրտը փոխի, Սուրբ գիրքը ասում է նոր սիրտ ստեղծի իմ մեջ, չէ՞, նոր հոգի, նոր հոգի մեջ, մեզ պետք է նոր սիրտ, ամեն անգամ աղոթք անելուց, թող Տեր Աստվածը նոր սիրտ ստեղծի իմ մեջ, քո մեջ, որպեսի նոր ձևով Աստծուն պաշտենք, այս երկու բանը որ անենք, Սուրբ գիրք կարդալուց և աղոթք անելուց ճիշտ զգացմունքներ մեր սրտի մեջ առաջացնենք, մեր սիրտը փոփոխենք, այդ օրը ամբողջ այդ օրը կարծես այսպեսի զգացմունքի տակ կապրենք և Տեր Աստվածը կուրախանա տեսնելով ուրեմն մեր արածները. Շատ բաներ կա, որ մենք չենք հասկանում, ինչի Աստված ասում էս բանարը. Հիմա ենթադրենք, մեր մեջ 50 տարեկան, 60 տարեկան մարդիկ կան, կամ 40, 30, 20, չգիտեմ, և ասենք 2-3 տարեկան երեխա լինի, ինքը ինչ-որ բաներ ա ուզում անի, չէ, մենք թույլ չենք տալ իրան, երեխեն կարող ա մտածի, ես ինչ դաժանա իմ հայրը, իմ մայրը կամ իմ մորաքույրը, որ թույլ չի տալիս էս բան անեմ, բայց այդ մարդը մեծ ա, գիտի, որ այդ բանը իրան վնաս ա, ես ինչ այնքան պարզ ա, բոլորս էսի հասկանում ենք, բայց երբ որ մենք մեզ համեմատում ենք Աստծո հետ, իմացեք, որ 50 տարեկան մարդը կամ 150 տարեկան մարդը և 2 տարեկան երեխեն համարյա նույն խելքի են, եթե համեմատես այդ մեծ մարդու խելքը Աստծո խելքի հետ. Բա ո՞նց ա, որ մենք 50 տարեկան լինելով 2 տարեկան երեխուն նույնիսկ ծեծում ենք շատ հաճախ, որ մեր ուզած անի մտածելով, որ մենք իրենց խելոք ենք, բայց չենք կարող պատկերացնել, որ Աստված կարող է մեզնից խելոք լինի, և երբ որ ինչ-որ բան ես ուզում եմ Աստված չի տալի կամ Աստված ինչ-որ ձևով է դասավորում իմ կյանքը, ես մտածում եմ, որ Աստված չհասկացավ, ես ավելի լավ եմ հասկանում. Ուրեմն սա շատ տարօրինակ բան ա, ոնց ա, որ մեր մտքում տենց բան ա գալիս, որտև իմ զգացմունքները բարի չեն, չար են, և իմ զգացմունքները ինձ ոչ թե իմ լոգիկան ա աշխատում, ոչ թե իմ իմացածն ա աշխատում, այլ իմ զգացմունքներն ա ինձ աշխատացնում, իմ նախանձ, իմ չարությունը, իմ չուզողությունը, իմ քրոջ, իմ եղբոր հանդեպ չեմ ուզում, որ ինձ լավ լինի, ուզում վատը լինի, ուզում մենակ ինձ լավ լինի, մենք հայերս էսի լավ գիտենք ինչ ա նշանակում, չէ՞, ցավոք սրտի, ամեն ազգ իրա ինչ-որ հատուկ տեսպես սուր մեղքեր ունի, մեր ազգի մեջ ես չկամությունն է, նախանձը, որ մենք չենք ուզում մեզնից բացի ուրիշի վրա արև ընգնի, սենց ա, սաղս էլ հայենք ես բան ունենք, բայց մենք պետք այս չարությունները մեր մեջից հանենք, ինչպես Սաղմոսի մեջ ասում են Բաբելոնի երեխեքի համար, ասում ա, երանի նրան, ով կվերցնի այդ երեխեքին ու կխփի քարին, այս մեր ես մեղքերը, մեր մեղքերից առաջացած ես չար զգացմունքներն են, Բաբելոնի ես աշխարհի ես մեղքերը, որ մեր սրտի մեջ առաջանում էին, մենք պիտի վերցնենք և խփենք այդ քարին, որը Հիսուս Քրիստոս ջարդն է, և պիտի ջախջախենք ես զգացմունքները, ես մեղքերը մեր մեջից պիտի վերանա, դրա համար երբ որ ես բանը անենք, արդեն ամբողջ սրտով, ամբողջ հոգով կսիրենք մեր Տեր Աստծուն, և առաջի պատվիրանը, որ ամենակարևորն է, կկատարվի մեր մեջ, և սրանից էլ արդեն կբխի, որ կսկսենք մեր մերձավորին սիրել, որովհետև եթե Աստված իմ սիրտը փոխի, առաջ որ Արամին նախանձում էի,
որ ագարդիոնա նվագում, ես չեմ կարող նվագեմ։ Հիմա ուրախանամ, կասեմ, ի՞նչ լավ է, ես չեմ կարող նվագեմ, բայց Արամի, Արամը նվագում է, ես օգտվում եմ սրանից, չէ՞։ Արդեն վերաբերմունքը մեր բանը կփոխվի եւ կսկսեմ իմ մերձավորին հարգել, սիրել ու ներել շատ բաներ, որ կատարումը հասկանալով, որ շատերն ինձ են ներում, որտեղ ես էլ հրեշտակ չեմ երկնքից իջած։ Մի խոսքով, ես բոլոր բաները ասեցի, որպեսի այսօրվա իմ այս ամենակարևոր բանը, որ մտածում եմ մի քանի օր այս թեմայի շուրջ, սա է, որ մենք ճիշտ զգացմունքներ ունենանք Աստծո հանդեպ։ Մենք հասկանանք մեր Տեր Աստվածը ով է։ Այս բանը հասկանալով ուրեմն իրեն պաշտենք եւ փառավորենք։ Եթե ես մտածում եմ, որ ինչ որ բաներ կանեմ, շատ կաղոթեմ, շատ գիրք կկարդամ, կապաշխարեմ եւ Աստված ստիպված ինձ կների, շատ սխալվում ես։ Ես դիմանամ, որ ինչ էլ որ անեմ, Աստծո ասածներն էլ 100% անեմ, նույնիսկ Հիսուսն էր ասում, ինչ իմ ասածները որ սաղ անեք, մտածեք ամպիտան ծառաներ եք, չէ՞։ Ինչ որ պարտավոր եք անել, այն արեք, բայց ներելը, ինչ որ շնորներ տալը, ինչ որ նվերներ տալը, սա Աստծո ազատ կամքից, ազատ իրայությունից է բխում, ոչ թե իմ արածներից։ Մենք շատ փոքր մարդիկ ենք, որպեսզի մեր արածներով ինչ որ բան անենք։ Ուրեմն սա Աստծո ուրեմն ազատ կամքն է եւ իշտան լավ է, որ մեր Տեր Աստվածը սիրող հայր է, ողորմածող Աստված է, գթացող Տեր է, թե չէ, ուրեմն Ադամի Եվայի եւ մեր մեղքերի հետևանքով մենք բոլորս կգնայինք դժոխք։ Տեր Աստվածը որոշեց հրեշտակներին չների եւ չներեց, չէ՞։ Բայց մեզ որոշեց ների, փառք Աստծո։ Մենք չենք հասկանում ինչի ասենք, կամ էլ մի քիչ հասկանում ենք, բայց լավ չենք հասկանում, բայց մենք պետքա էսի հասկանալով ասենք, Տեր Աստված, ի՞նչ լավա, որ դու որոշեցիր մեզ ներել։ Բա որ որոշեց չներել։ Ինչ պետք է անենք, բոլորս գնայինք դժոխք եւ կործանվենք, բայց քանի որ Աստված որոշեց, ոչ միայն որոշեց, ապա իր որդուն նվիրեց սրա համար, այնքան մեզ սիրեց, որ իր որդուն տվեց, ահա այսպիսի զգացմունք, այսպիսի երախտագիտություն, փառաբանություն իմ մեջ առաջանում է, եւ ես ասում եմ, փառք ես Տեր Աստված, փառք ես Սուրբ անվանը, ամեն։ Չեմ ուզում շատ երկարացնեմ, ցուրտել է, թող Աստված մեր սրտերը ջերմացնի իր ներկայությամբ։ Դավիթ եղբայրը խնդրում է աղոտ կնոջս բարի ազատման եւ բալիկի ծնունդի համար, սրտերը ողորմի, այսպես ասեմ, բարի ազատման։